Իսկ հիմա անցնեմ հարցիս։ Ինչ գործարքի մեջ ես Վանիկի հետ։ Ես պարտավոր չեմ պատասխանել քո հարցերին։ Իմ բոլոր հարցերը պարոն Ադամյանի հետ են։ Իսկ դու չես մտածում, որ կարող է ինձ հենց Ազատ Ադամյանն ուղարկել։ Ես էլի կխմեմ։ Դա վճարեմ չմտածես։ Ես դեմ չեմ խմում։ Հումորդ գնահատում եմ անբավար էր։ Կներես, պիտի խմեմ։ Խմի, ես դեմ չեմ, ինչքան ուզում ես խմի։ Իսկ հիմա անցում իմ հարցին, որը մնաց անպատասխան ու օդում։ Ինչ գործարքի մեջ ես Վանիկի հետ։ Մի հատ էլ վիսկի էլի, կգամ կվերցնեմ։ Նայի, դրա համարձակությանը նայի։ Ում։ Քեզ ինչ այդ տղա, ես ներքին պայքարի մեջ եմ։ Ում հետ, Անժել ջան։ Ես իմ ներքինը, դա քեզ վերաբերվում, հա։ Ջղայնացած եմ հանգիստ թողել, էլի։ Բարի օր ձեզ։ Բարև իմ թանկ փեսա։ Բարև։ Ծանոթացի Անուշ Ավանջան, Արտուրնա, իմ գործընկերը, մենք ստեղ ոնց որ կիսովի ենք, էլի աշխատում։ Այսինքն։ Դե ես գեղեցկության սրահի կեսի իմնա, կեսի Իրանը։ Որ կեսնա քոնը կոնկրետ։ Ցավը տանեմ, դե դա ինչ կարևոր, ամենք ոնց որ ես գործը միասին ենք, էլի սկսել։ Բախյա կեսը Իրանը։ Դե, որովհետև համատեղ ենք աշխատում։ Հասկացինք, հասկացանք, բայց հիմա խյա կեսը Իրանը։ Անուշ Ավանջան, կներես, էլի, սա կարող է բլից հարցում է։ Բրատ, մի հատ դու սարի։ Ես։ Աբա կարող է ես, չնայած ես էլ դու սա քեզ եմ սպասում։ Հələ կներես, էլի, բայց ինչի համար։ Կասեմ կիմանա, հետո կգա քեզ կպատմի, սպասում եմ ապել։ Ինչ ա ուզում։ Ես ինչ իմանամ ինչ ա ուզում, գնա կիմանաս։ Կամ չէ լավ, հա դու մի գնա, ես հեսա կգնամ, ես հարցը կկարգավորեմ։ Բայց մի րոպե, ինչի չգնաս, լավ էլ գնա, գնա ինքդ քո հարցերը լուծի։ Եթե հանկարծ վտանգ զգաս, ապա կուն թփթփացրա, ես կգամ կհասնեմ։ Ինչ վտանգ, ես ինչ կապ ունեմ ձեր հետ։ Դե շատ չես իմանա, գնա։ Անուշ Ավանջան,
Հաճելի Արտուր։ Ինձ էլ է հաճելի, հլը որ։ Ուրեմն նա ինչ ենք անում, բրատ։ Քեզ ինչքան պետք է, ոնց պետք է, կազմակերպում ենք, դու քոնը ստանում ես ու գնում ես, Անժելոս դե մնում է մենակ։ Այսինքն։ Այսինքն նա ինգեր, այն որ այդ կեսերը բան ասում եք, քո կեսը վերցնում ենք, միացնում ենք Անժելի կեսին, Անժելին սարկում ենք լրիվ ու դու գնում ես։ Չեմ հասկանում, ի՞նչ ես ասում։ Ախ, օրը սարև, պաստորը ինձանից վատ վիճակում էլի մարդ կա։ Մեռնեմ կյանքիդ։ Դու քո սանները, աթոռը, ֆենը, փրփուրը, մաշինկա, պրիբոր, վեկալում գնում ես։ Անժելը ըստ է մնում է մենակ ինքը իրանով։ Բայց ես չեմ ուզում ծախեմ։ Հա, բայց ես եմ ուզում առնեմ։ Ցավը տանեմ, նայ։ Զոկանջը ճայել կնիկա։ Պեջի, որ այ տղամարդ աշխատի, մի քիչ մենք չենք սիրում, էլ է տենց բաները, ազգուլյանները սավանդակպաշտ մարդիկ ենք։ Համել ախպերս, քո ինչին ա պետք Վարսավիրանոցը։ Գնա կոմպով, մոմպով զբաղվի, մեր մեջ ասած ասում են թույն փողեր ա ֆռնում։ Ես ոչ մի տեղ չեմ գնալու, Անուշավան ջան։ Չէ, մենք սկսեցինք իրար չհասկանալը։ Արջկա, բրատ, ուրեմն զոքանչիս կասեմ, ինքը ձեր այդ մկրատ մաշինկա լեզվով քեզ լրիվ կբացատրի, իսկ հիմա ազատ ես, գնա։ Հորա չես ջոգում, գիտնականների հետ ա բարդ, թե Վարսավիրների, ես ուրեմն ընկել, արա։ Մետրա ինչ էր ասում։ Ես ով էր ես աննորմալ, ասում է, քո մասը ծախի առնեմ։ Մե ասել, սա լրիվ կոտրելու է, պեսա զոքան չարաբերությունների կարծրատիպերը, ու տիպըտ կտրվի։ Գիտես ոչ ոք երեխա չի։ Ու այս ամեն ինչը անմիջականորեն կապ ունի հորս, Ազատ Ադամյանի հետ։ Ու այս ամեն ինչից հետևություն եմ անում ու անցնում եմ հաջորդ երկրորդ կարևոր հարցին։ Թե ոնց ես կարողացել քեզ այդքան վստահող ու հավատացող մարդու թիկունքի հետևում գեղտոտ գործարքների մեջ մտնել, հա? Իսկ կարող է ինչ-որ բան ես ստացրել բաժակից մեջ։ Անտանելի ձևով ինձ վատ եմ զգում, գլխապտույտ ունեմ։ Չէ, ես տենց ճղճիմ ձևերով իմ հարցերը չեմ լուծում։ Այդքան նոր շեֆի, Վանիկի ձեռագիրն է։ Ես պաստորեն արդեն պեսացույթ հետ գործի մեջ ես մտել, հա, ասվալտ պրելու ավտոներով ու կրաններով ես ման գալիս։ Իսկ առանց հեգնանքի չենք կարող խոսել։ Դու հելը հեգնանք չես տեսել, ապսոս ուսանողներս ներծում են, թե չէ ես կեզ կասեի հեգնանքը որնա, ինչ է համար ես եկել։ Եկել եմ, որ հետդ խոսեմ։ Մինչև կրանի վրա չես նստում, հետս չես կարողանում խոսել։ Լևոն, ես քեզ շատ եմ սիրում ու առանց քեզ չեմ կարողանում։ Այդ նոր հասկացար, թե վաղուց էիր հասկացել, բայց մամատ չէր թողնում, որ արտահայտվեիր։ Ուրեմն ինձ լսի, աղջիկ ջան, այս շին հրապարակը ստեղից հավաքում ես ու գնում, ամոթ ա։ Ինչն ա ամոթ, ինչն ա ամոթ, որ ուզում եմ մեր սիրո համար պայքարեմ, դա։ Դու շատ կարճ ժամանակահատվածում ամեն ինչ քանդուք հարաբարեցիր, ընդամենը օրեր պահանջվեցա, որ մի անգամից թռնեիր ու դրա կողքը կանգնեիր։ Ախ, Լևոն,
Ales Natanian, ci? Vah, ore sale, vei sura ele tare. Natalia! Amandir, ցավը տանեմ իջի։ Իջի։ Ո՞նց ես ուզում։ Ամեռնեմ քյանքի, դու կրան նստող ես, դու կրան քշող ես, սարը տվում գիտես ինչեր եմ քշել, արխային իջի։ Խնդրում եմ, էլի հանկարծ չթողնեք ինքը նստի, աննորմալ է։ Տղա, ես չգիտեմ դու ինչ ես քշել։ Գնա, քանի քաղմաս չեմ կոչել։ Ամեռնեմ քյանքի, ի՞նչ քաղմաս, ցավը տանեմ, հələ ինձ էլ նայ, քեզ էլ նայ։ Դու ի՞նչ կարքին տղեկ եք, բամ ես ազում, հա, օպարի չի էլի ես։ Գժանոց արա։ Այստեղ մենակ անջելն ա պակասում։ Լավ, լավ օպար, արագիչացու, թե չէ սաղին հանելու եմ օթերը ու օթերում էլ թողեմ։ Նատայիչի, թե չէ ուղիղ կապով կմիանամ Անժելին, որ եկավ քեզ հավերժ օթերում է թողելու։ Որիչն եմ ինձ վնաս ես տալու, չէ։ Պաստորին դու հլը համարսարան ես, հա գալի։ Դու գալիս ես համարսարան, իսկ ես տեղուն ասմիս մնա Հայաստանում, բիզնեսները թող Սարատովում, ես էլ շի տեղ եք արա դրել, ոչ մեկ իրա մորից չի ծվել, որ իմ գլխից թռնի, հորդ մորդ գլխին էլ կոտոշներ կաճաստեմ, ինչի արա կհնձեմ սաղին։ Ինչ ես ձենդ գցել գլուխը, տարա, ես համարսարանա, ոչ թե ձեր ասֆալտի գործարանը։ Ինչ կապ ունի Նատան Կրանովչիկի ձյաձի հետ ու կրանի վրա վերևում հարց։ Այդ հարցը պիտի Նատային տաս։ Ես եկել եմ Լևոնին շատ կարևոր բան ասելու։ Ցավդ էլ տանեմ, դե կագրա սաղովի հավաքված ենք, ասելիքը տասա լսենք։ Եկեք դուք կպեք ձեր գործերին, ինձ ոնց որ արդեն ստեղ խայտառակ եք անում։ Հատո դու գնա դեսերտացիատ պաշտպան էլի, այ ախպեր, թող ես իմ կնգայ այդ իմ հարցերը լուծեմ։ Ես քո կինը չեմ։ Կդառնաս, հաստատ կդառնաս։ Այ ախպեր, դու հլը չես գնացել, ասում եմ գնա դեսերտացիա պաշտպանի։ Ես դեսերտացիա պաշտպանել եմ, դրա համար եմ հիմա դասախոս։ Ախպեր, ինձ քո կյանքի մանդրամասները չի հետաքրքրում։ Ուզում ես պաշտպանի հետո դասախոսեղի, ուզում ես դասախոսեղի հետո պաշտպանի, ինչի հետաքրքրում տենց բաներ։ Բա քեզ ինչ է հետաքրքրում, Անուշ ավան ջան։ Նատան։ Նատան բարձրունքում ա։ Հա, դրա համար էլ այնքան է բարձրացել, որ չեմ կարող իջացնել։ Այդ արդեն քո թուլությունն է, որ Նատային վերևից չես կարողանում իջացնես։ Ինչ ասեմ, լավ մնա։ Օպար, ցավը տանեմ, հենց հիմա իջացրու էլի, հենց հիմա իջացրու, ես էլ չեմ դիմանում։ Իջացրու էլ։ Բերի, բերի։ Տապակնություն կանչեք։ Շտապակնություն կանչեք։ Արագ շտապակնություն կանչեք։ Այս։
ես գործը բրավալ տվիր, իսով, թոսով գործը նելում ես։ Հաճան, ինչի զանգերի շես պատասխանում։ Հիմիր պետք չեր ես կախմել։ Ես իմ կյանքը, ում եմ հաշվետու։ Որ չտեսնեմ, թե ոնց ես քեզ անջատել։ Այդ ցավդ էլ տանեմ։ Տենում ես, պապս ինչ ուշադիր մարդ է, ոչ մի բան աչքիս չի վրիպում։ Ես ինչ ա վիճակդ։ Ցերեկվա այս ժամին որտեղ ես հասցրել քեզ այսպես անջատել։ Ձեդո ջան, ես որ թիվ նախամիջ գտնելխի պրոբլեմ, հա։ Ժամն էլ ընդհանրապես կապ չունի։ Մենակ մարդու մտքին տեղ լինի։ Դու հետնես եղել հրաչուհի։ Հա, պապի։ Հա, բայց ինքը մեղավոր չի։ Ես ուզեցի մի քիչ անջատվեմ, լավ անջատվելու միջոցն էլ խմիչքներ։ Ես քան տարի անջատված ապրել ես։ Հերիք է խավ, ժամանակն է միանալու, մարդավարի ապրելու։ Սկսվեց։ Չես ասում, երեխա ունես, կին ունես։ Հա, էլ երեխ ունեմ, հայց դրա համար էլ գնացել էինք խմելու, քրոջս հետ գնացել էի նշելու, չի կարելի։ Չի կարելի, երեխու ծնունդը դեռ չես նշել, իսկ դու արդեն լակած ես։ Ես էլ մայրս, Հրաչուկ, մետ բարձացի վերև, տես եթե պապան ու Վիվիենը տանն են, կան չի էստեղ, բոլորով հավաքվեք, բոլորդ ինչ ունեք, ասելու վերջացնեք, հա։ Ես որ ցանկություն չունեմ քեզ ոչ տեսնելու, ոչ էլ լսելու, կխոսենք երբ սթափվես։ Սեր ուզում։ Ինչ ես ես վիճակում, ինչ ես ես քան խմել, վերջապես հայր ես դարձել, երբ ես խելքդ գլուխդ հավաքելու, հասուն մարդ ես, բայց քեզ երեխու նման ես պահում։ Մամ, լավ պետք չի։ Իսկ ես զարմանում եմ քեզ վրա, ինչ ես թույլ տվել, որ ես կան խմի։ Ճիշտ և ճիշտ Ազատ Ադամյանի նման ես խոսում, նույնիսկ կրկնում։ Մամ, պետք չի մեծ աղմուկ բարձացնել, հիմա ինքս թափ չի, չի ընկալում ինչ եք ասում։ Այ քուրս ինձ հասկանում ա, գիտեք, որովհետև ինքն էլ ա սիրուց տանջվում։ Ես տան ապրող մնացած ադամյանները չգիտեն սերն ինչա։ Ուր։ Գնամ տեսնեմ Վիվենը այս անգամ ինչ ճառ ա պատրաստել իմ համար։ Ինչ ա կատարվում։ Հելլային ա տեսել։ Արդեն ամեն ինչ բաց է։ Ջան։ Տես պապան եկավ։ Տատիկով բարև։ Այսօր բարև, պապա։ Բարև։ Տղես։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան, ինչ պետք ա լինի։ Սիրտս խմիչք էր ուզում, մի քիչ խմել եմ։ Հարցեր կա։ Չէ, ոչ հարց կա, ոչ էլ խնդիր։ Դե ավելի լավ։ Ջան։
Էլ կլինի մի հատ հանգստանաս, ամբողջ մարմնով ցնցվում ես, վայ։ Ռոմելա, չեմ կարողանում հանգստանամ, դու հասկանում ես, այդ հիմարը երես չունի, չունի, ինչ անեմ, չունի։ Մոռացի այդ հիմարին։ Ինչ ես անում ես զանգում։ Ինչ ես անում։ Ռոբին եմ զանգում, բայց չի պատասխանում, ինչպես միշտ էստեղ են ամենակարևոր պահերին հեռախոս չի պատասխանում։ Ռոբին պետք չի զանգել։ Զանգում եմ, որովհետև ինձ հիմա իրա օգնությունն է պետք, իրա ներկայությունը, Ռոմելա։ Բայց ես քո կողքին եմ, չէ՞, դու մենակ չես։ Ինչ պարտադիր է Ռոբես ամեն ինչի մասին իմանա։ Ռոմելա, մենք իրար խոստացել ենք, որ իրարից գաղտնիքներ չենք ունենալու։ Բայց եթե Ռոբն իմանա, որ Էմիլը էլի քո կողմն է, էլ մեծ պատմություն է սարքելու, համ Ռոբնա տուժելու, համ Էմիլը կռիվա լինելու։ Էդ էլ ես ճիշտ ասում։ Արի դու մի քիչ հանգստացի, որ գնանք տուն, հա։ Բայց իմ համար շատ տարօրինակ է, որ Ռոբերտին զանգում եմ, չի պատասխանում ու հետ էլ չի զանգում, դու տեսնում ես։ Ոյ, դե երևի գործեր ունի, էլի։ Քեզ չի կարելի հիմա նյարդայնանալ, ապագա երեխուտ մասին գոնե մտածի։ Անպայման պատճառներ ես ման գալիս, որ լարվես, նյարդայնանաս, չես հասկան, որ այդ երեխուն վնաս է։ Չէ, ինձ շատ անհանգստացնում է այս հարցը, ինչի Ռոբերտը հետ չի զանգում։ Չէ, դու լսում ես, ես ինչ եմ խոսում։ Լավ, վերջ։ Մի հատ էլ էս ինչ լավ տեղ ենք եկել, որ ոչ մի վատ բանի մասին չմտածես, լարված վիճակից դուրս գաս։ Ռոմելա, ես չեմ կարող հանգստանամ, ոչ մի կերպ չեմ կարող հանգստանամ, որովհետև ամեն անգամ Էմիլին տեսնելիս ես ուզում եմ իրան սպանեմ աղբորս համար։ Դու հասկանում ես, ինքը այնքան ամոթ չունի, որ այսքանից հետո կանգնում է իմ առաջ ու ինձ սեր է խոստովանում, դա նորմալ չի, ինքը ամոթ չունի։ Ես էլ մենակ մի բան եմ հասկանում, որ քեզ պետք է անընդհատ հիշեցնել, որ դու հղի ես։ Սենյան Պողոսյան։ Բեր, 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 լավա, լավա, իչի, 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 հոպար Սարատովում սրանց է իչում, իչի, լավա, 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 ահա։ Հա, խնդրում եմ, հիմա չջղայն անաս իմ վրա։ Էդ տենց, հա, դասախոսիկիտ մասին ես մտածում, որ խայտարակ չլնի։ Չէ, ինչի մենակ իրա, քո մասին էլ եմ մտածում։ Դու չէիր ասում, ես Սարատովում հարգված սիրած տղա եմ, Ազգուլյանները մեր։ Այլի եմ ասում։ Բա կարող ես Սարատովից ինչ-որ մեկը հիմա այստեղ է սովորում։ Հա, Էրիկակ, դու գլուխս հարթուկ ես, ինձ էշի տեղ չդնես, թե ինձ մեզ շատ դաստիրակված ու փափուկ պահեցին, գնուս լավ առիթավորվեցիք։ Հա, լավ, Անուշավան, հիմա ինչ ես ատենց ջղայնանում իմ վրա։ Պաստորեն, կարոտին չես դիմանում էլի, Անուշավանի գլխից թռնում ես, որ գաս դասախոսիկ Լևոնի տենաս, այն էլ կռանով։ Չէ, ինչ ես խոսում, Անուշավան, ուղղակի Դե Լևոնին կարևոր բան ունեի ասելու ու ինքը ինձ չէր ուզում լսեր, ես էլ այլ ընտրանք չունեի։ Ուրեմն լսի, դու դրա մասին ընդհանրապես պետք չհիշես, դու դրա մասին ընդհանրապես պետք մոռանաս, էլ ուր մնաց բանն ասես, մի հատ էլ կարևոր ու այն էլ կռանով, հլը մի հատ ջոկի ուր ես ասել, այս թեման լուրջ թեմա է, այս թեման քննարկվում է ում հետ, Անժելա Մայրիկի հետ, ու նշանես, որ այս թեման դժոխ խառվի փլոր մորքուրը, էդի հլը կորոշենք։ Հրա լու կրամին այ, լիյան այ, արա դա, խորը սաղեղանա։ Եզին այ, եկել ուզում այի մոտ լավ տղա խաղատ։ Դուք մահացածի հետ եք եղել։ Այո,
Խնդրեի նշել ձեր կապը, ձեր ով լինելը եւ դեպքը ինչպես տեղի ունեցավ։ Դե Մերին հորս Ազատ Ադամյանի փաստաբանն է։ Մենք էլ տեսնվել էինք, որ որոշ հարցեր քննարկեինք։ Հետո դե զրուցում էինք, հետո Մերին սկսեց իրան վատ զգալ։ Ինչ որ բան ասեց։ Չէ, ինչ պիտի ասեր։ Սկզբում իրան մի փոքր վատ զգաց, որովհետև ալկոհոլ էր օգտագործել, ու հետո սկսեց ավելի շատ վատ զգալ իրան։ Հետո կատակով ասեց, կարող ա ինձ թույնել ես։ Դու կանոգ եղեք, բաժակ ուղարկվել ա փորձակրության։ Շատ ավելի լավ։ Պետք ա պարզել մահը ինչից վերա հասավ։ Սա ձերն էր։ Շնորհակալ։ Այ բալաջան, ինչ ես անում։ Աչքերդ ափսոս չեն։ Ամբողջ օրը ձեռքից ցած չես տնում։ Ինչ ես ուզում, պապի։ Կարող ա՞ի մանած բալես։ Մայրդ երբ է գալու տուն։ Ինչ ես հարցնում։ Սոված կոտորվեցինք։ Սենց բան են անում։ Առանց ճաշեփելու տանից դուրս ա եկել գնացել։ Դե մեր մեջ ասած ես էլ եմ սոված։ Գնամ տենամ սառնարանը, ինչ կա, սարքեմ ուտենք։ Ես ավելի լավ առաջարկ ունեմ, պապի։ Ինչ առաջարկ։ Արի մաստեր կլասից ուտելիք պատվիրենք։ Հա, դա ավելի ճիշտ կլինի։ Ես իրանց պատրաստածը շատ եմ սիրում։ Մի քանի անգամ մայրդ պատվիրել է, ուտելով չես կշտանում։ Դե մաման ասում էր, որ դու կշտանալու հետ խնդիրներ ունես։ Լավ, հեսեք պատվիրեմ։ Նարեկ ջան, ինձ էլ սովորեցրու, թե ինչպես էլ պատվիրում, որ հանկարծ տանը չլինեք, սոված լինեմ, ես պատվիրեմ։ Նայ ոնց ես անում, մտնում ես տեղ, գրում ես master class, մտնում ես իրանց edge, նշում ես ինչ ես ուզում ու պատվիրում ես։ Հետաքրքիր է։ Ինչը։ Ձեր ձեռքին է։ Նույնիսկ չգիտեմ սա ինչա ու ոնց է հայտնվել իմ գրպանում։ Խնդրեի այնից տալ։ Մենակ ճասակ մտածում եք, որ ես եմ թույնել Մերիին։ Անկեղծ ես որևէ կապ չունեմ Մերիի մահվան հետ։ Դու նստելու ես քու, չես պարծանում։ Հանդարտվեք, դու հանդարտվեք, չես պարծանում։ Հանդարտվեք։ Ո՞ս ամեն։ Ինչ ես անում իմ հետ։ Ես քեզ նո վիվանդ եմ։ Իմ հիվանդության անունը Հրաչուկ է։ Ուզում եմ ազատվեմ։ Ոչ մի բան չզգամ քո հանդեպ, որ ապրեմ, որ գոնե շնչեմ ու արտաշնչեմ։ Ոնց թե արա, ի՞նչ ես խոսում։ Որտեղ ես դու հիմա։ Ոստիկանություն են տալու։ Ապր չհասկացա ի՞նչ է կատարվում։ Լավ, հիմա հանգստացի,
ամեն ինչ նորմալ է լինելու։ Լուրջ լավ գլխի սարկում են, որովհետև Մերի հետ հանդիպել է, իրեն վատ զգաց, հետո Մերին գտել է մահացած։ Հիմա դու լուրջ իմ առաջ ես արդարանում։ Ապր չգիտեմ, հետո ինչ-որ գրպանիցս դեղեր գտան, ինչ արեցին, չեմ հասկանում։ Կներեք, բայց արդեն պետք է ներս մտնենք։ Ամեն ինչ պարզվելու աղբերս, դու մի անհանգստացի։ Էլա իմ ասին հոգ կտանես։ Բարև ձեզ։ Ձեր պատվերը։ Շնորհակալություն։ Ամուսնուն։ Պապի, Անուշլինի։ Ապրես, բալես։ Պապի, էլի Անուշլինի, բայց մի քիչ դանդաղ կեր, հետևից այդ մարդ չի ընդել։ Շատ լավնա, անմահականա։ Ապրես, բալես։ Անուշլինի, պապի ջան։ Ես ոնց որ ձեզ լավ էլ նայում եք, հա՞։ Բարի ախորժեք։ Համեց եք։ Մենք կհամենանք, բայց դու ինչ անում ես հասկանալով արա։ Կյանքս նստի, դու էլ մի կտոր հաց կեր։ Ջան, ոնց եմ ուրախանում, որ ձեզ այսենց միասին եմ տեսնում։ Ավել շատ կուրախանայի, երբ որ լնեին համալսարանի բակում։ Անուշավան։ Խոսում եմ ես, լռում ես դու։ Ապրես, ապրես, այդենց միշտ քո տղամարդու ծանր խոսքը ասա։ Ես այսօր ձեր ընտանիքի հետ շատ լուրջ, շատ ուժեղ քննարկելու բան ունեմ։ Պաստորեն Նատանեն աղջիկը չէր, ոնց որ ես էի պատկերացրել։ Տատս ասում էր, դաղցով թեյը օգտակար է, նյարդերն էլ թուլացնում է, սա պիտի որ քեզ օգնի էլ, խմի մոտ։ Հեյ, ուր հասար։ Սիրտս վատ բան ավկայում։ Մենակ չես ես էլի այդ հիմարի մասին ես մտածում։ Ասում ես էլի, ինչքան տարբեր են մարդիկ, Ադամյանները էլի, Ռոբն էլ Ադամյան, այդ Էմիլն էլ Ադամյան։ Չէ, այդ հիմարի մասին ընդհանրապես չեմ մտածում։ Բայց ինչ ես այսքան վատ։ Ռոմել այսպիսի բան չի եղել, որ Ռոբը իմ զանգերին չպատասխանի։ Ես զգում եմ, հաստատ մի բան եղել է։ Հիմա էլ Ռոբերտի լռությունը սարքես պատերազմ, մի հատ էլ ասա խանդում եմ, վերջացնենք։ Չէ, Ռոմել, ինչ խանդ, այս դատարկ անհանգստություն չի, սիրտս վատ բան է վկայում։ Իսկ կլինի ձեր կյանքում գոնե մի օր բան չպատահի, արդեն հոգնել եմ։ Ոնց անեմ իմանամ ուր Ռոբը, ոնց իմանամ ինչի զանգերիս չի պատասխանում։ Զանգ Լևոնին։ Ոյ, ոնց ուղեղս չէր աշխատում։ Մենակ թե սարքածս թեյը խմին օր էլի օբսոսը այդքան տանջվել է։ Մենակ Վանիկը կգնար ես Քայլին, մենակ Վանիկին ազեր տալիս Ռոբին ես ձևով լիկվիդացնելը։ Սկսվեց, մեզ ինչ պատասխանում դու։ Ալո։ Լևոն, բարև, կարող է Ռոբը հետը տա։ Չէ, էլա։ Առավոտից զանգում եմ, չի պատասխանում։ Գիտեմ։ Այսինքն դու էլ ես զանգել, չի պատասխանում։ Բայց ուր ա, ես շատ անհանգիստ եմ։ Դու հիմա որտեղ ես։ Տանն եմ, Ռոմելայի հետ։ Շատ լավ, որ մենակ չես, սպասի, գամ տուն կպատմեմ։ Ինչ էր ասում։ Ռոմելա հաստատ բան է եղել,
Ոնց կարա սենց բան լինի։ Ես ինչ շահորեր ես ինչ փորձանքի մեջ եմ ընկել։ Ռոբերտը ոստիկանությունում այլա։ Ես էլ էի սպասում, որ միասին կվերադառնանք, բայց պարզվեց ազատ չեն արձակելու։ Լեով, ինչ ես խոսում։ Ոնց Ռոբը ոստիկանությունում է։ Ոնց չեն արձակելու։ Լեով, ինչ ես խոսում։ Ես գիտեմ, որ դու խելացի ու հավասարակշռված աղջիկ ես։ Հիմա ես ամեն ինչը քեզ ասում եմ, վստահ լինելով, որ պիտի հասկանաս ու ինչ չխանգարես։ Միաթել ես ջուրը խմի։ Թող տեսնենք ինչ է Լևոնը ասում, տեսնենք ուր է Անկերպալյանը կորել, ներկայիս Ադամյանը։ Ասացի մի քիչ թեման շեղեմ։ Լիով ինչ ա եղել։ Ռոբի դեմ մեղադրանք կա։ Ինչ մեղադրանք։ Սպանությանը։